Արմենիան Հայաստանի պետական հերոստականների հերթական թողարկումն է բարձրացրել։ Գահացած Արմենիան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովին հերթական 28-րդ նիստը։ 1207 փաստաթուղթով ոչին թագավոր հարկային ավտոնուսները տված Մոնեբիլի վաճառականներուն։ Թուրքիայում մեջ կասեցված ռադիոկանալին հերարցակման լիցենզիան հայ դեմ իրականացված հեղասպանությունը սելուն համար։ Թուրքիայի դեսպանը կանչված է Գերմանիայի արտաքին գործերու նախարարություն, թե մայրին կողմ են ողջ գալիս ժեստը քրիստալուն հետ կապված։ Հաշտվախումբը հայտնաբերված է քանի մնոր հուշարձան, որոնց մի հարեցոր գյուղի նորահայտ քարայրը։ Իսկական զավեշտը և բնապետական ճանաչված պետության նախագահը մեղադրանքներ գնչեցնել մեր երկրի հասցեին։ Հակական եզրափակիչ մեր մարզիկները երկու մեդալ են նվաճած ընդշամարտի եվրոպական առաջնության մատին։ 03 հուլիս կայացած Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովին հերթական 28-րդ նիստը։ Օրակարգների կայացված է Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի փոխնախագահ Քայանե Թադևոսյան։ Ներկայ են գտնված նաև Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Լիդիա Մարգոսյան և Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ Արմինակ Աբրահամյան։ Նախագահ Լիդիա Մարգոսյան հանդես է եկած ողջունին խոսքով օրակարգի առաջին հատվածին ՄԱԿ-ին համաշխարհային գազմագերբության մտավոր սեփականության, գենետիկական ռեսուրսներու և ավանդական գիտելիքներու հետ կապված պայմանագիրներ։ Պատգամավորների թիկորոշում են հայտնածնձելով մայ պայմանագիրը բացառությամբ 4-րդ հոդվածի, որը փորոն քննարկման առարկա էր։ Նախագահ Արմենակ Աբրահամյանն ալ կարևոր հարցերու մեջ իր խոսքն այդտած որոշակի շտադրումներ անելով, իսկ օրակարգի երկրորդ հատվածը քննարկված է հայրենի ցեղասպանության թագնաստուդին կողմեն ասկծվելի գիտաժողովը, որտեղ մասնակցության հայտ են եկած ցուցասներ նախագահ Արմենակ Աբրահամյան։ Թագնաստուդեն թեև շնորհակալություն հայտնած նախագահի հետաքրքրության դրսևորելու համար, սակայն գազմագերիչները չեն ընդունած անոր տեխնացությունը, գսեն, որ անչամ պատասխաներ գիտաժողովին չափանիշներուն, որոնք իմ նված են ցեղասպանության ճանաչման վրա, միջդեռ նախագահ Արմենակ Աբրահամյան միակն է, ով ներառած է ազ տեխնացությունը։ Հայոց ցեղասպանությունը հետևող Արևմտյան Հայաստանի հայերու իրավունքներու հարցը ՄԱԿ-ի և միջազգային իրավության մարմիններու շրջանակները։ Նիստին ավարտին քննարկված է նաև շարքում այլ ընթացիկ հարցեր։ 1307 փաստաթուղթով բնօրինակ Ռուսաստանը կանևորի մեջ հայաց կիլիկյո Ղարաբաղի ճոշին թագավոր հարկային արտոնությունները կուտա Մոնեբիլի վաճառականներուն։ Հատորով վաճառականներն իրավունք է ունեցած ազատմուտ գործիլ և դուրևառն իլ կիլիկյո թագավորության ավահանգիստներու մեջ։ 1307-ին 17 նոյեմբեր մոգոլական քնդապետի թագարդին մեջ հայտնվելով անազար բամրոցին մոտ սպանված է երիտասարդ թագավոր Լևոն 4-րդը և անհորեղ պարհետում 2-րդը։ Օշին հայտարարած է հայերի իրավունքների մասին անոր դեմերանոր ավագեղ պարնախկի Սամբատ թագավորը, որը Կոստանդնուպոլսի վրա դարնել են ետ կցանկնան օրեն թագավոր դառնալ։ Եղբայրների միջև ձեզ կրթուկ է սկսված և Օշին հաղթած է։ Պաշտոնական թագադրումը տեղ ունեցած 1204 սեպտեմբեր հարսային Սուրբ Սոֆիային եկեղեցին մեջ։ Օշին Հեթումյան 1283 թվական 10 հունվար 1020 թվական 20 հուլիս Կիլիկյո Հայաստանի 15-րդ թագավորն է։ Ձակած է Հեթումյան դողմեն, Օշին ծնված է 1285-ի Լևոն Բ թագավորին և արքայատոհմին պատկանող Գերանթագուհին ընտանիքին մեջ։ Ընտանիքին գրսեր, որդին էր։ Թուրքիո ռադիո հերոստականին բարձրագույն խորհուրդը գասեցած է պոլիսյան հեռարձակվող ԱԿԻԿ ռադիոյին լիցենզային վավերականությունը, ասոր մասնիկը հայտնե Էմին Հաբերը։ Կնշվի, նման որոշումը գայացված է նախկին ընկայացված որոշումներում չհետևելու և ցուցումներում հակառակ գործելավորջին շարունակության պատճառով։ Նշենք, որ նախկինը ռադիոընկերության գործունեությունը 5-րդ դատարեցված էր եթե հրավիրված հյուրին կողմեն օգտագործված հայոց այսինքն ռուսպայան հողերի վրա իրականացված տեղահանություն գոտորած և ցեղասպանություն անունը ստացած գոտորածներու 100-րդ տարելից է ևս մեկ տարի կլորեց արտահայտության համար։ Ռադիոկան տարածած հայտարարության մեջ անդրադարձած է կասած որոշման իրավացությունը հերացակման գասեցման հետ միասին ստացված գումարային տուգանքին համար տարաժամկետ վճարման թիմում է ներկայացված անանք, ինչպես եղած է որոշման մեջ և ընդունելով առաջին մասնակի վճարն իրականացված է, նշած է ռադիոկանալը, հավելելով, որ ակնհայտ է իրեն գորենքին դեմ պայքարելու և թատական ճանապարհին դուրս այդ որոշման թեմ քննարկելու միտումներ չեն ունեցած և փորձած են բարեխիղճ գործընթաց շարունակել։ Գնշեմ, որ գայացած որոշման հետ կապված իրավական միջոցառումներն անպայմանորեն իրականացվելու են։ Սրանց զուգահեռ ԱԿ ռադիոն, որը 30 տարի կշարունակեր հերարցակումը, ըստ ևս նույն յուրահատուկ լրագրողական սկզբունքներու և նույն պատասխանատվության համապատասխան շարունակելու հերարցակվել, ասված է հայտարարության մեջ։ Գերմանի արտաքին գիտելիքները արտաքին գործերի նախարարությունը կանչված Թուրքիո դեսպանի ֆուտբոլի Թուրքիայի ազգային հավաքականի պաշտպան Մերի Դեմիրալի կողմեն Եվրոպայի առաջնության շրջանակը հարցրեց հանդիպմանը քոչքարելու ժեստը ցույց տալուն հետևանքով։ Այսօր մասին գայտնել Ռետրուսը Գերմանիա արտաքին գործոս նախարարության վկայակոչելով Թուրքիո ֆուտբոլիստի նախագահարու ժեստը դատապարտած են Գերմանիոյ ներքին գործոս նախարարը, հերավապաշտպան կազմակերպությունները։
Հիշեցնենք, որ 3 եվրոյի 2024 ընթացքի մեջ ծագած սկանդալը ավելի ֆուտբոլիստի X-ին սոցցանցի մեջ հրապարակած Էլուսանը կարևոր ցածրած է քոշկալներու ժեստը եւ քրած է։ Ինչքան երջանիկյան ով կրնասիլ որ թուրք է։ Ինչպես նշած է Գերմանիա ներքին գործոստ նախարարների Սի Ֆայզեր, Գերմանիա իշխանությունները կակնկալել են, որ ԵՕՖԱ-ն կհետաքննի աստեպքը եւ դիտարկե բաժամիջոցներու հարցը։ Համաշխարհային ԶԼՄ-ն արդեն հայտնած են, որ ԵՕՖԱ-ն հետաքննություն է սկսած միջադեպին առաջությամբ։ 2024-ին հունիսը պատնամշակութային ժառանգության գիտազոտական կենտրոնին աշավա խումբը համաձայն առաջադրանքի ուսնասիրությունները գադարած Սյունիքի մարզի Սվարան, Ստանձադա, Փալիծոր, Հաշրի, Տաթև գյուղերու մեջ։ Հորդարտ ազդևներով ուղեկցվող թաշտային աշխատանքներու արդյունքը աշավա խումբը հայտնաբերված է քանի մանրուշ արձան, որոնց մեջ Հալիձորի գյուղի նորահայտ քարայրը եւ կազմված են ատոնս պահպանական կոտիներու նախագիծերը։ Պակվի նախագահային կանադայի նշանակ արտագարք եւ լիազոր թեսպան Քևին Հեմիլթոնի հավատարմակերի ընդունելի շարքման իմաստ եւ անհիմն հայտարարությունները հրած վերստին հասադելով արևելյան հայաստանի նկատմամբ դարաշքային պահանջները եւ մեր երկրի ներքին գործերի միջամտելու անշեղ ուղեկիցը։ Այսօր մասին գազանկե քարտման Շիրվան Նախիջևան համահայկագամիությունը կնշեն, որ իսկական զավեշտը եւ միջազգային նվաբաշպան կառույցներու կազմագերպություններու քննահատման բռնապետական ճանչված երկրի նախագահ համեղադրանքները ընչեցուցեր մեր երկրի հասցեին այն բարագային, երբ հենց ինքն է վերջին դարիներուն առնված են երկու խոշորամասշտաբ պատերազմ սկսած արևելյան Հայաստանի եւ Արցախին դեմ իրենց բոլոր հնարավոր հետևանքներով, որոնք կարելի աներկբայորեն փնորոշել որպես մարդկության թեմ կորցած հանցագործություններ։ Միջազգային իրավունքին մասին խոսելիս արդյոք Իլհամ Ալիև չի մտապերեր Արցախին 120,000 հայությանը, երբ ալ մեր քաղաքացիական բնակչության էթնիկ եւ ռասայական խտրականության հիմքին վրա հասուց հումանիտար աղետի։ Արդյոք միջազգային իրավունքին արմատական ոտնահարում չի ռազմական, քաղաքական, քարոշական, հումանիտար այնպիսի պայմաններով ստեղծումը, որոնք այլ եմ եկտեղել էթնիկ զտում արտահայտության եւ բնորոշի որպես ցեղասպանականություն։ Հոլվատ նշանակությունը կնակատարվեցան հետևին գայքը։ Արևելյան Հայաստանի գաշները մեկը երեկոյան ընթացքը երկու մեդալ է նվաճած Սերբիայի մեջ ընթացող հունարոմյական ոչի նմշամարտի M20 եվրոպայի առաջնության մեջ։ 67 կիլոգրամային քաշային Կասպար Դերդերյան եզրափակիչ հանդիպած է Ռուսաստանի գաշնող Հրայր Հովանիսյանին հետ։ Հայկական եզրափակիչին մեջ հաղթած է Հովանիսյան 32 կիլոգրամ քաշային Երիկ Դերմաթևոսյան, փոքր եզրափակիչը հաղթած է Խորվաթիայի Նմբիշին եւ դարձած առաջնության բրոնզե մեդալագիր։ Հիշեցնենք, որ նախորդային Եվրոպական առաջնության M20-ին բրոնզե մեդալը նվաճած Յուրի Քովեյան, որը ժամանակին շուտ հաղթած էր թուրք Էնես Ուքույանին։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարյավ։